Անդրադառնանք Արցախի շուրջ այս տարվա ընթացքում ծավալված իրադարձություններին, Բերձոր Լաչին Սուսի հանձնումից մինչև այս պահին Լաչինի միջանցքի անժամանակ փակվելը, Հայաստանի որպես Արցախի անվտանգության երաշխավորի ստանձնած պարտավորություններից փաստացի հրաժարումը, Արցախահայությանը բախտի քմահաճույքին թողնելը եւ այլն։ Պարոն Հակոբյան, ըստ էության ինչ իրավիճակ ունենք Արցախի հետ կապված, Արցախյան հիմնահարցի եւ առհասարակ հայ-ադրբեջանական հարաբերությունների առնչությամբ։ Արցախում, Արցախի շուրջ մենք ականը տեսենք բարավականին խորը ճգնաժամի։ Դուք անդրադարձաք Լաչինի, Սոսի, Բերձորի, մենք ելենք արդ ունեցել ասելու եւս մեկ անգամ հիշեցնենք, որ երրակողմ համաձայնության մեջ, այդ հայտարարության մեջ նոյեմբերի 10-ի որևէ կերպ չկար, չկար տարածքների հանձման։ Հիշեցնեմ, փաստաթուղթը կա, կարող են բոլորը ծանոթանալ, որ պետք է ճանապարհը փոխվի, այո, բայց որևէ բառ չի եղել, որ պետք է հանձնվեր կրկնեմ բնակավայրեր։ Այսինքն մենք այստեղ ականատես եղանք հերթական անգամ, հանրության մեջքի իրականացված ինչ-ինչ համաձայնությունների կամ խոստումների հետ պայմանավորվածություն վարչապետի աթոռը զբաղեցնողը հանրայինի եթերից հայտարարեց, որ գործընթացները ընդանում են այն տրամաբանությամբ, որ ինչ գտնվում է լղիմ տարածքից դուրս, այդ բոլոր բնակավայրերը պետք է վերադարձվեն Ադրբեջան։ Թե սա ում կողմից ամրագրված տրամաբանությունն է, կամ առհասարակ ում տրամաբանությունն է, որն էին սրա հիմնավորումները, որովհետև առաջի եւ ամենապարզ միտքը, որ այդ ժամանակ գալիս է, որ եթե նման տրամաբանություն կա, նույն տրամաբանությունով պետք է Ադրբեջանը հետ քաշվեր լղիմի տարածքներից։ Այո, ըստ կանգներ առնվազն սահմաններին բռնազավթ բոլոր տարածքներից պետք է դուրս գալ, ուր է տրամաբանությունը։ Չեղավ բնականաբար այդ նման բան, ավելին նման փաստաթուղթավորում չկար, ավելին միակողմանի զիջումներ տեղի ունեցավ եւ բնակավայրերը հանձնվեցին Ադրբեջանին։ Ավելացնեմ, այստեղ բազմաթիվ լուրջ խնդիրներ կան, որը դառնալու են քննության առարկա։ Ինչպես էր դա հնարավոր նույն Արցախի սահմանադրությամբ համատեքստում, ով էր պատասխանատուն սահմանադրությամբ, տարածքային ամբողջությամբ եւ այդ տարածքների, ինչպես ստացվեց, որ դրանք հանձնվեցին այդ իրավասությունները չունեցողների կողմից, եւ ինչպես միշտ հիմա չկա իրավական գործընթաց։ Սրանք հարցեր են, որոնց պատասխանները ժամանակը, պատասխանները տալու ժամանակը գալու է, ասում եմ, իր հանրությունը վստահ լինի, որ այդ ժամանակը գալու է։ Հաջորդ էական գործընթացը, որը մեծ հարված հասցրեց բոլորիս, դա այսպես կոչված նշաձողի իջեցումը։ Այդ նշաձողի իջեցումը, ինքնորոշման իրավունքի հարցի շրջանցումը, դրա մասին չխոսելը, հերթական սուտը, հիշեցնեմ, որ վարչապետի պաշտոնը զբաղեցնողի կողմից հայտարարություն արժեում, որ եթե մենք նշաձողը իջեցնենք, Հայաստանի շուրջ կլինի միջազգային լուրջ կոնսոլիդացիա։ Հիմա հարց, ուր է այդ կոնսոլիդացիան։ Նշաձողը չհասցրեցիք, Արցախի կարգավիճակի մասին չեն խոսում, ինքնորոշման իրավունքի մասին ընդհանրապես չեն խոսում, եւ ուր է այդ միջազգային կոնսոլիդացիան։ Իսկ եթե իրականում լիներ միջազգային կոնսոլիդացիան, արդյոք Ադրբեջանը կհասներ այն ցինիզմի, որ այսօր շրջապատել է Արցախը։ Հետևաբար, հերթական անգամ մենք ականատեսենք սխալ հաշվարկի, ունակությունների բացակայության եւ ստի, ինչպես որ այս ընթացքում 18-ից ի վեր այս գործընթացը ընթացել է։ Սա է մեր իրականությունը այսօր, որքան է մարդիկ փորձեն այս իրականությունը անտեսեն, սա ասում է փաստա եւ իրականություն։ Եվ սրա ներքո տարբեր ուղղություններով այս գործընթացի ներքո Հայաստանը հասավ նրան, որ փաստացի բոլոր հնարավոր եղանակներով սկսեց ձեռքերը լվալ Արցախից, թողնելով մեկ էլեմենտ, դա կարևորելով, դարձնելով առանցք, դրոշ, փոխանցվող
փողը եւ փողի քանակը։ Մենք որտեղ ենք եւ ուր ենք հասել, վերադառնամ ձեր այն առաջի հարցի պատասխանին, մենք որտեղ ենք։ Այո, Արցախը եւ մեր հայրենակիցները Հայաստանի իշխանությունների կողմից թողնված են բախտի կմաճիկին։ Եթե դուք անդրադառնում եք իրավիճակին հիմնա հարցի հասով մասով, սա է իրավիճակը, սա ունի քողի վրա։ Բայց կարելի էր հասնել նրան, այսինքն հասցրեցի նրան, որ Արցախը շրջապանման մեջ է եւ այսքան ժամանակ ոչ մի կանխման լուրջ դիմադրության, այո, ինչ որ դիմադրելու, ինչ որ բերելու Ադրբեջանը պատասխանատվության զրո։ Հայ-ադրբեջանական հարաբերությունները վերաբերյալ մենք տեսնում ենք այդպես կոչված բանակցային գործընթացը։ Սա բանակցային գործընթաց է, թե փուլ առ փուլ հարկադրանքա Հայաստանին ինչ որ զիջումների կամ Ադրբեջանի շահերը սպասարկել գործող իշխանության մեր կողմից։ Ադրբեջանական, թուրք-ադրբեջանական, հայ-թուրքական, սա ինչի հետ մենք գործ ունենք հիմա։ Իմ կարծիքով այս ամենի մասին շատ է խոսվել, եւ մեր ժողովուրդը նույնպես տեսնում է ամեն օր, ամեն օրվա կտրվածքով։ Գիտեք, մենք իրավիճակ ունենք, որ ով ուզում է լսել, լսում է, ով ուզում է տեսնի, տեսնում է, ով ուղակի ջայլամի քաղաքականությունը կիրառում, գլուխը թաքցրել ավազի մեջ, որ իրան թվում է հետույքը չի երևում, ինքը չարաչար սխալվում է, թե մտածում է, որ ազատվեց խնդիրներից կամ հետևանքներից, կամ պատասխանատվությունից, այո, դա խապկանք է, չարաչար իրանք սխալվում են, և շատ ծանր արդյունքա բերելու, ու այսօր արդեն դա բերում է։